Սյունյաց բարիքներ ավանդական փառատոնը այս տարի ևս հանրապետության և աշխարհի տարբեր անկյուններից բազմաթիվ հյուրեր էր գորիս բերել, համտեսելու Սյունիքում ստեղծվող բարիքները, ծանոթանալու տեղի ավանդույթներին։ Գոլորշին ինքը արդեն է սխովակով ջրի մեջով անցնում է ու արդեն վերածվում մեր անարատ թթի օղին։ Այդ գաղտնիքը ո՞րն է, Խարահունջի թթի օղու հիմնական հատկանիշը։ Գաղտնիքը, հենց դուք ասեցիք, գաղտնիք չեմ կարող որ ճիշտ ասեմ բարձրաձայնել, դա Խարահունջեցիների մեջ է մնում այդ գաղտնիքը, դրա համար կոնկրետ մեր արաղի նման արաղ տարածաշրջանում գոյություն չունի, դա Խարահունջյան գաղտնիք է։ Տաղավարները ներկայացնող յուրաքանչյուր համայնք փորձել էր ընդգծել Սյունիքին հատուկ բարիքների առավելությունը, կարևորություն տալ պատրաստման եղանակներին։ Սրանով ուզում ենք ցույց տալ, որ մենք հավատարիմ ենք մեր ավանդույթներին, որոնի խրախուսում ենք ուտել մեր ավանդական ուտելիքները։ Ներկայացնում ենք մեր ողջ գետի կարմնախայթը։ Սա ընդհանրապես ես վերացնեմ, սա քաջանցների նախաճաշն է ընդհանրապես։ Սա ստոգալ նման ճաշը, ընթրիկը, բայց սա այն նախաճաշը ես ձեզ ասում։ Ոչ միայն համեղ ուտելիքներ, նաև ձեռքի աշխատանքներ էին ներկայացված պատրաստումից միջև վերջնական տեսք ձեռագործ աշխատանքների ընթացքին հյուրերը ծանոթանում էին տեղում։ Ներկայացնում են Գորիսի կանանց զարգացման ռեսուրս կենտրոն հիմնադրամը։ Այստեղ ներկայացված են ռեսուրս կենտրոնի հաճախող կանանց ձեռքի աշխատանքները։ Այս մասում ներկայացված են հիմնականում հերնագործ աշխատանքներ։ Մյուս մասում ներկայացված բրդից կարպետ աշխատանքները 15 հոգի են աշխատում և նրանք արդեն արհեստավարժեն և ունեն համտություններ բուրդ մանելուց միջև կարպետ գործելը։ Փառատոնը ամեն տարի նոր հյուրեր է գորիս բերում, զբոսաշրջության զարգացման համար կարևոր նախապայման է և լայն հեռանկարներ է ստեղծում, ընդգծում է Գորիսի քաղաքապետը։ Այս միջոցառումը նախաձեռնել է այս սկզբանե Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր հայտի որոշումներով, որ Գորիսում զարգացնել փառատոնը և այնքանով է լավ ստացվում, որ մեր համայնքները ինքնին առանց դիրեկտիվների, առանց պահանջի ոգևորությամբ այս միջոցառումը անց ենք ասում, դա մեկ անգամ ևս խոսում է, որ մեր համայնքները համախմբված են, մեր մարզը համախմբված է, և ասեմ, որ միաժամանակ այս միջոցառման նաև ամենաակտիվ մասնակիցը միշտ է եղել է ու կա Գորիսի կանանց ռեսուրս կենտրոնը, որի համար ես ուզեմ շնորհակալություն հայտնել, և ոչ միայն այս միջոցառման, Գորիսի կյանքում կանանց ռեսուրս կենտրոնը լուրջ դրժագույն դերն ունի, և ես համոզված եմ, որ դեր անելիքների արդյունքում շատ են, մենք էլ մեր հերթին փորձելու ենք աջակցել։ Սյունյաց բարիքներ ավանդական փառատոնը ոչ միայն Սյունիքին հատուկ ուտեստները ներկայացնելու, նաև շփումների ազգային արժեքները պահպանելու միտում ունի։ Նման փառատոնները ավելի են ջերմացնում, ավելի են մոտեցնում մարդկանց։ Առիթավոր մենք նաև իրար հանդիպենք, հին ընկերներ, հին գորիսեցիներ, շատ ուրախ են, ողջունում ենք։ Այս փառատոնի ով կազմակերպել է, որ համայնք մասնակցել է, որը մի հատ այ մի հացի կտոր կամ մի կտոր պանիր, մի հատ էլ իհարկե թթի օղի, եթե դրել է, ուրեմն դա մեր տարածաշրջանի մեծությունն է, տարածաշրջանի հարստությունն է, տարածաշրջանի հասկացողությունն է, մտածելակերպը։ Նմանախաձեռնությունները կարծում եմ հրատապ են, գիտեք, գլոբալ զարգացման մեջ ազգայինը արդեն կարծես թե իր տեղը զիջում է, և նման նախաձեռնությունները ուղղակիորեն պիտի օգնեն ազգայինի պահպանմանը, ազգայինի պահպանությունը զու ցուցադրությամբ չի համապատասխանում։ Այս ընթացքում, այս ցուցադրության ընթացքում ձևավորվում է նաև ազգային գաղափար։ Միջոցառման օրակարգը հագեցած է իրենց պարային և երաժշտական կատարումներով հանդես են եկել ինչպես տեղացի խմբեր, այնպես էլ հյուրեր։